հարաբերից էր բերում։ Եվ այդ առումով եվրոպական տարբեր երկրների խորհրդանականներ իրենց խորը անհանգստություն արտահայտեցին, որ Թուրքիան լինելով ՆԱՏՕ-ի անդամ պետություն ձեռք է բերում Ռուսաստանից 5-400 համակարգեր։ Հատկապես Հոլանդիայի, Մեծ Բրիտանիայի պատգամավորները այդ ապակցությամբ պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նիստում արտահայտեցին իրենց խորը անհամաձայնությունը։ Հիմնական զեկուցող Ջոզեֆ Դեյը նույնպես միացավ այդ անհանգստությանը և նաև արտահայտեց իր հստակ դիրքորոշումը, որ իր տեսակետից անընդունելի է նման մոտեցումը։ Ի դեպ, այդ նույն հարցը հնչեց նաև լիագումար նիստի ընթացքում, երբ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգին մի շարք պատվիրատներ հարց ուղեցին Թուրքիայի կողմից 5-400 համակարգերի ձեռքբերման հետ կապված։ Գլխավոր քարտուղարի պատասխանը բավականին չափավոր էր։ Մեծ հաշվով ինքը նկատեց, որ յուրաքանչյուր անդամ պետություն ինքն է որոշում իր պաշտպանական համակարգի համար, թե ինչպիսի լրացուցիչ միջոցներ պետք է ձեռք բերել։ Եվ ըստ էության իհարկե կար նաև ընդհանուր առմամբ որոշակի դիտարկում այն մասին, որ 5-400 համակարգերը չեն ընդգրկվում ՆԱՏՕ-ի հակաօդային պաշտպանության և հակարկերային պաշտպանության համակարգերի մեջ, բայց այնուամենայնիվ չկար այսպես խորը քննադատություն կապված այդ համակարգերի ձեռքբերման հետ։ Թեպետ կրկին ուզում եմ նշել, որ եվրոպացի բազմաթիվ խորհրդարանականներ ուղղակի անհանգստացած էին այդ փաստով, որ Թուրքիան ձեռք է բերում Ռուսաստանից 5-400 համակարգեր։ Երկրորդ խնդիրը կապված Իրանի հետ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը նույնպես անդրադարձավ Իրանի հետ կապված վերջին զարգացումներին և կար այսպիսի մի դիտարկում, որ միջուկային զենքի շուրջ ձեռքբերված պայմանավորվածությունները ամենևին չեն նշանակում, որ Իրանը պետք է ապակառուցողական գործողություններ իրականացնի հարևան պետություններում։ Սա ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի դիրքորոշումն էր Իրանի հետ կապված հարցով։ Ռուսաստանի մասով, իհարկե խորհրդանական վերաժողովում օրակարգային հարցերի զգալի մասը վերաբերում է Ռուսաստանի հետ ՆԱՏՕ-ի տարբեր քաղաքականության և առանձին բանաձևեր, զեկույցներ ուղղակիորեն վերաբերում էին Ռուսաստանի հետ փոխհարաբերություններին և այսպես էր ձևակերպված. Ռուսաստանը գործընկերոջից մրցակից։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը նույնպես անդրադարձավ Ռուսաստանի հետ հարաբերություններին և նշեց, որ թեև ՆԱՏՕ-Ռուսաստան փոխհարաբերություններում չկա զգալի առաջընթաց, բայց վերջին շրջանում նկատելի են որոշակի դրական տեղաշարժեր այդ հարաբերություններում։ Եվ հիշատակվեց ՆԱՏՕ-Ռուսաստան խորհրդի վերջին նիստը, որի ընթացքում քննարկվել են օրակարգային տարբեր խնդիրներ, և ըստ էության ՆԱՏՕ-ն պատրաստակամ է շարունակելու երկխոսությունը Ռուսաստանի հետ։